Ողջույն սիրելիները, սկսում ենք մեր վլոգը, այսօր մարտի 8-ն է եւ իմ տղան դասի է եղել։ Երեխեք ջան, տեսեք իմ տղայի առաջին ձեռքի աշխատանքը ինձ մարտի 8-ի կապակցությամբ ինձ նվեր ա տվել, իմ ամենամեծ նվերը։ Նայեք, յուղի մոյ մամաչկի, ասում եմ մարտավամ ջան, շատ սիրուն ա տղես։ Մամա, ադայցի մնե կարդաս ու իր թվիտոլքի ձելայով։ Չէ, բալ ես հերիքա, ասում եմ մամա, որ գնանք նոր տուն, պատիս կկախես, հա, քո սենյակում։ Ասեմ ռամկայի մեջ սիրուն կդնեմ, բոլես կպայմ, քո առաջին նվերն ա մամային, որ ինքը իր ձեռքով գրել ա եւ ինձ նվեր ա տվել։ Երեխեք, այնքան եմ ուրախացել, չեք պատկերացնի։ Սիրելի կանայք, մայրիկներ, քույրիկներ, աղջիկներ ջան, սրտանց շնորհավորում եմ ձեր մարտի 8-ը, ձեզ ցանկանում եմ կանանցի երջանկություն, սեր, ջերմություն, միշտ գեղեցիկ լինեք, ամենակարևորը, ինչպես միշտ ասում եմ, գեղեցիկ եւ խնամված լինեք, սիրեք եւ սիրված լինեք աղջիկներս։ Մարտի 8-ից ապրիլի 7-ը մեկ ամսյակը, հա, այդ մի ամսյակը չի, որ պետք է միշտ կանանց հիշեն, կանանց պետք է աղջիկներին, մայրերին, հատկապես ծնողներին պետք է ամեն օր շնորհավորել, միշտ գոհ լինել ծնողներից, մի խոսքով, մենակ այդ մի ամսով չէ, հա, որ պետք է մեզ հիշեն, պետք է մեզ միշտ հիշեն, քանի որ մենք ինքներս ծնողներ ենք, եւ ովքեր դեռ ծնողներ չեն, շուտով կդառնան, այսինքն։ Մի խոսքով, աղջիկներս, շնորհավոր ձեր մարտի 8-ը, միշտ գեղեցիկ լինեք, խնամված, երջանիկ, ամենակարևորը բախտավոր։ Ջան, ան ֆոտոկապրայս դիա դինի տվանով, ոտա զանի։ Մի խոսքով, աղջիկներս, այս գեղեցկությունով սկսում ենք մեր վլոգը եւ սրտանց ձեզ շնորհավորում եմ, ձեզ մաղթում եմ կանանցի երջանկություն։ Мама милая моя, с женским праздником тебя и бабулю поздравляем, счастья, радости желаем всех женщин с 8 марта. Ура! Աղջիկներս, երեխեքը հաց են ուտում, որպեսզի դուրս գանք դուրս, մի փոքր խաղանեն, դրսում շատ լավ տաք եղանակ է գառնանային։ Երեխեք ջան, դուրս ենք եկել հերիկին եւ Արսենին բերել եմ դուրս խաղալու։ Նայեք, նայեք, ուզում եք ճոճանակ նստի, նայեք, նստի, դե նստի, նայեք, հերիկի նման ուզում ան, չի ստացվում, նստի, նայեք, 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 ուզում անստի, չգիտի ոնց նստի։ Մաման օգնի քեզ, հա, արի օգ, նստի, նստի, արի, դե արի, օփ, մոլոդեց, եկանք ստեղ, հենց էլի երեխեք իր աշկից անհետանում է, ինքան հանգստանում է։ Էլի, ուր է Էլիկը, ասում է Էլի, կարի, նայք, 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 գնում է Էլիկին մանգա։ Ուր է Էրիկը? Հիմա գնում ենք այն մի կոմը, դուք տեսնեք Արսենը ոնց է վազում փողոց ազդում, որ մեքենա չգա, հա, մեքենային է դիտի ասում, հա, բոլես մի փոքր քամի բարձրացավ, 10-20 րոպե էլ խաղան ուտում գնանք, հա ջան, նայք, նայք, եկ Արսեն, եկ, նայք ոնց է վազում, աղջիկ տեսավ, հետևից վազում է, նայք, նայք, դավայ մակարամ աղջիկ այդ վազը, ես փուճուրն հետևից ա վազում, ոյ Էրիկ ջան, այ ինչ անում, Արսենը կրկնում ա, նա
լավ տակ եղանակ երեխեք, մեկ-մեկ քամի ալինում, բայց հիմնականում լավ տակ է արդեն։ Գառնաշունչը զգմենք։ Հա, ի՞նչ է եղել։ Դաղ չկան ասմա վազ իրալ եսը։ Մեկ։ Ուր է Էրիկը։ Լճվա Էրիկ, ահու։ Անդեղ չի Էրիկը։ Լճվա Էրիկ, ահու։ Մատնային նայք, ահու։ Աղջիկներս, մեր մոտ օրա փոխվել, Էրիկին տարյա լոգոպեդի հետ եկա եւ սկես Ռուսուաննան համեղ աղցան են պատրաստել։ Սալատ հիմա համտեսում եմ ինձ բարյա խորժակ, իսկ ձեզ բարի դիտում։ Աղջիկներս, բորշ եմ եփում կամ կարելի ասել տուշիտ, հիմա պատրաստում եմ եւ հենց սպայս որոշեցի միանալ ձեզ, ինչու՞ չէ, կարելի է նաեւ ձեզ հետ խոսել եւ գործանել, այսպես գործս ավելի արագ է ստացվում, հա։ Սոխի կեղևները հավաքում եմ արդեն զատիկի համար, ի դեպ էլ կեղևները են կոմ չեմ նետում, Սվետի մոտից է կվերցնեմ։ Կարմիր սոխի կեղևները ավելի լավ է, հա, սենց կարմիր ձուներկում։ Տակ աղջիկներս, գազար, բազուկ, կարտոֆիլ, սոխ, մաքրեցի, լվացի, հիմա կպատում ենք կաղամբը։ Երեխեք, այս դանակ այնքան հարմար է, այս կաղամբ կտրատելու չեք պատկերացնի, ամեն ինչ սենց մի չափի, հա։ Թերացնում ենք այս կոշտ մասը, կոչի մասը։ Այսօր երեխեք ջան, առավոտ շուտ իմ հետևորդուհին տիկինն ունեն, ասեմ, հա, բարև ձեզ տիկինն ունեն ջան, արդեն հասել էին Հայաստան, իր հետ շփվում եմ Facebook-ով, հա, Messenger-ով, եւ արդեն հենց մտնում են Ստեփանավան, այդ կողքով անցնում են, նկարահանումա ուղարկում ինձ ճանապարհներ, ասում է կարոտած Նայիր Աննա ջան, շնորհակալ եմ շատ ձեզ, մի հատ կաղամբ լվանամ։ Դե խանդում 1000-2000 հոգի մարդ է ձեր տալի, լավ նավատ, նափա, փուկա, կոշտա, մի խոսքով անպայման լվանում եք, մաքրում ենք, նոր անցնում ենք գործի։ Բայց նայեք, այս դանակով կտրեցի, դանակը չլվացի։ Բա կարելի է Աննա ջան, մեծություն երեխեք ջան, երեխեք, այնց արվում, ինչ որ բան մի տեղ դնեմ, մոռանում եմ, ուղեղիցս անցնում դնում աչքի դեմ։ Հիմա տողամբը մաս-մաս ենք, որ մի մասը ուզում եմ ծեծուն թթու անել, մի մասը կամ բորշ կամ տուշի, տեսնենք որ մեկը կստացվի, բայց ինձ թվում է ծեծուն թթվին քիչ է, հա։ Ոչինչ, կգնամ մի հատ կառնեմ դերը, ասեք մի հատ կտրենք։ Աղջիկներս, միջև բուսայուղը կտաքանա, ես կտրատում եմ սոխը, քերիչով անցեմ կասնում գազարը եւ բազուկը։ Երեխեք ջան, եթե ես տուշիտ կամ բորշ եմ պատրաստում, սիրում եմ ամեն ինչ առատ լինի, հա, բազուկը, գազարը, կաղամբը, որպեսզի ավելի համեղ լինի։ Աղջիկներս, բանջարեղենները արդեն կտրատված են, քերիչով անցկացված են, հիմա սոխառած եմ անում։ Ինչպես տեսնեք, արդեն սոխը մի փոքր տապակվել է, շատ չեմ կարմրացնում, որպեսզի վառած սոխի համ չգա, հա, ճաշից կամ ասենք դուշիտից։ Ավելացնում եմ գազարը, 2 րոպե տապակում եմ, ավելացնում եմ բազուկը, նույնպես տապակում եմ 2 րոպե։ Այստեղ արդեն ավելացնում եմ համեմունքները, քրքում, կարմիր պղպեղ, սև պղպեղ, ավելացնում եմ տոմատի մածուկ, լավ խառնում եմ եւ անմիջապես ավելացնում եմ ջուր, որպեսզի չկպնի, հա, երեխեք ջան, եթե կպավ, տահա չամ է գալիս։ Իսկ եթե որտեղ կա տոմատի մածուկ եւ կարմիր պղպեղ, միանգամից կպնում է։ Այնպես որ շատ շուտ ջուր ավելացրեք, որպեսզի ավելի համեղ, այսպես սոս ստանաք, հա, արդյունքում։ Խնդր է, արդեն պատրաստ է, նայեք, եփել ընթացքում ինքս սկսեց էլ պնդանալ ավելի։ Ես ավելացնում եմ ջուր եւ ավելացնում եմ կաղամբը, այդպես շատ չեմ տապակում, որպեսզի համերը պահպանվեն, վիտամինները նույնպես։
Աղջիկներս լավ խառնեցի, հիմա կարտոֆիլն էլ կավելացնեմ եւ կթողնեմ ինքը իր գոլորշը մեջ լավ կեպի։ Ինչպես տեսնում եք, շատ հյութ չկա, շուտով ինքը կաղամբը կնստի, հա, կթուլանա եւ կտեսնեմ, եթե հարկավոր է նորից ջուր կավելացնեմ, եթե ոչ, ոչ։ Նայեք ինձ սիրուն գունեղը։ Պատրաստ է, թողնում ենք եփի աղջիկներս։ Արդեն կհանդիպենք եփելուց հետո։ Վերջում կավելացնեմ աղը, մաղադանոս, սամիթ, համեն։ Այսպես։ Աղջիկներս, միչեւ մեր տուշի դեկան բորշը կեփի, պատրաստում սալատ, ստեղ կաղամբ եմ վերցրել, գազար։ Ավելացնում ենք բազուկ։ Դա կնդղերը խեքը խաղում են, եթե ձեներ կան կներեք։ Ավելացնում ենք խնձոր, սպասեք, ես մի քիչ այնքան տանեմ, որպեսզի 1000 հատ աման չկեղտոտեմ, հա, միանգամից խնձորը ես կողպը քերենք, ձյորքիչով անսկասենք, երեխեք ջան, վիտամիններով հարուստ սալատ ենք պատրաստում։ Երևի պետքա կեղևը հեռացնել, չի ուզում ձյորկի։ Խնձորը երեխեք նուրիշ արամատատարի աղցանի, եթե չպեք փորձել, փորձեք, շատ համով է ստացվում, հատկապես կաղամբի, գազարի և բազուկի հետ։ Հիմա իրա մի փոքր է աղը ավելացնեմ, այսպես թթվային, աղային համը ունենում, հա։ Կեղևը զրկենք աղջիկներս եւ անցնենք խոհանոցը խելքի բերենք, ձեռքի հետ ամաններ լվանում համը, որպեսզի ինձանից հետո խոհանոցը մաքուր լինի։ Ես սիրում եմ իմ արած գործից հետո ամեն ինչ իր տեղում լինի, մաքուր հավաքված, որպեսզի չկուտակվի, հա։ Երեխեք ջան, ահա աղջիկներս, Աննան ու երեխեքը տապկենոցի են տանախաղ, խեղճ հարևանն է, հատկապես ներքևի հարևանը, երեխեք հանդադվածն են, այսպես հավաքենք ստեղից, որպեսի ամեն ինչ ակուրատնի լինի, միանգամից մուսը, այսպես, տակ, երեխեք ձեռքերը լվանում ենք անպայման, որպեսի պետք է ձեռքով, հա, ճզմենք։ Ավելացնում ենք բուսայուղ, իմ ամենասիրած աղցանն է, սալատը, երկար ժամանակա չէի պատրաստում, չգիտեմ ինչու։ Ավելացնում ենք աղը, աղը շատ քիչ, ըստ ճաշակի, բավական է։ Ավելացնում ենք համեն սամիտ տերուշկա, սպասեք, հետ ամենավերջին կավելացնեմ, հետ ամենավերջին կավելացնեմ, հիմա այսպես լավ, պետք է ճզմենք, որպեսզի հյութը դուրս գա, հա, խնձորը արդեն հյութեղ է, կաղամբն էլ երեխեք լավ, հյութեղ է, երբ էր Լյուդմիլա տատիկան ստանն էին մնում, կարծեմ հա Լյուդմիլա էր անունը, տարիքով կին էր, ամենով գալիս էր ասում, Աննա շկազիել է իմ սալատիկ, կամ հենց արդեն սարքում էր, կանչում էր, այն ժամանակ շուշուտ էի ասում էր սարքում, իսկ հիմա չգիտեմ ինչի, չէի սարքում, բայց վիտամինները, առողջությունը այս համեղությունների մեջ է։ Հիմա կանաչն եք ավելացնեմ եւ վերջ։ Աղջիկներս, ես ձեռնոցով չեմ սիրում աշխատեմ, ես պետք է զգամ ինչ գործեմ անում, իսկ եթե դուք ձեռքերով չեք կարող, ուղղակի ձեռնով ցակեք եւ աշխատեք, խնդրեմ։
Աղջիկներս մեր համեղ վիտամիններով աղցանը արդեն պատրաստ է։ Եթե մինչև այսօր չեք փորձել այս տարբերակը, ապա փորձեք, համտեսեք, վստահեցնում եմ ձեզ շատ կհավանեք։ Նայեք ովքեր են ինձ հյուրեկեն։ Համովա Մարիա։ Մրուտիկ։ Համովա։ Դա։ Դա։ Մարիան գիտեք չէ, շատ քիչ ասում դա։ Եթե համով չի, ասում համով չի։ Այդ է բալես։ Էրիկ համովա։ Հա։ Համովա, էսի լասում։ Դա։ Դա։ Մարիա համովա։ Իրանք ինչ անում, պետք է երեքով անեն։ Չէ։ Մարիա, համովա։ Էդ ի՞նչ է մոտդ ծավում, հա։ Մարիա, դու շատ սմոտրես։ Թողերի կտենա, թողերի կտենա, կտրվել է բալես։ Դե բարի ախորժակ ձեզ։ Ինչ պետք է ասեք։ Спасибо։ Апрек։ Апрек։ Եթե ասեմ спасибо, ո՞ւմ է։ Եթե ասում են բարի ախորժակ, ասում են շնորհակալություն։ Ես ասում եմ апрек։ Ուհու։ Ասում եմ շնորհակալություն։ Այո, շնորհակալություն։ Սիրելիներս, համեցեք, համտեսենք, մեր համեղությունը արդեն պատրաստ է։ Դե ի՞նչ, մեզ բարի ախորժակ, իսկ ձեզ բարի դիտում։ Աղջիկներս, Աննան եւ Սկեսրուս նորենքան թիստում վերադարձել, բնականաբար դատարկ չեն եկել, կոնֆետների տեսականիներ են վերցրել, մի քանի տեսակի էսպես, ա խառը, ով ինչ սիրում ա, գազար, բազուկ, վերցրել են լոլիկ, վերցրել են երեխաների համար սիրոկներ, արդեն իրանց մարոժնիներն է, գիտեք, մայոնեզ եւ երեխաների համար սոկ են վերցրել։ Այսալ այսօրվա գնում եմ։ Ես երեխեքին քնացրեցի, հիմա ճիշտ ժամանակն է կարդամ ձեր մեկնաբանությունները, անդրադառնամ ձեր հարցերին եւ այսպես մեկնաբանությունների միջոցով նաեւ շփվեմ ձեզ հետ եւ այսպես բարևեմ ձեզ։ Առաջի մեկնաբանությունը կարդում եմ ամենավերջի վլոգը, վլոգի մեկնաբանությունները, Սուսաննայից մեկնաբանությունն է, խնդրեմ, սպասեք, բացեմ ու կարդամ, միշտ մաքրության վլոգները նայելուց մտածում եմ, որ ձեր տան տերը օրեկան երևի 100 անգամ Աստծուն շնորհակալություն է ասում, որ հենց ձեզ է հանձնել իր բնակարան ապրեսանս, ամեն ինչ ձեռքից գալիս է։ Շնորհակալ եմ Սուսաննաս, բարևում եմ քեզ եւ պաչիկներ եմ ուղարկում։ Կարդում ենք Աստղիկ Դատումյանի մեկնաբանությունը։ С праздником, дорогая девочки, дорогие девочки, с праздником, աղջիկներս. Рима Симоньян сказала: "С праздником, Арсен, просто чудо. Спасибо, моя хорошая". Арсенը իրոք կյանքի կտոր է։ Արսենն էլ, Էրիկն էլ, Մարիան էլ, ապրեք շատ-շատ։ Սուսաննա Սակյանը սակրել, շնորհավոր ձեր տոնը, սիրելի կանայք, եղեք միշտ ուրախ, հմայիչ, գեղեցիկ ու գնահատված, շրջապատված անսպառ ուշադրությամբ ու հոգատարությամբ, թող գրավչությունն ու փայլը մշտապես ուղեկցի ձեզ կյանքում, ապրեստիկին Սուսաննաս, միշտ առողջ լինես երջանիկ և մեր գլխի ծամպակաս։ Բարի երեկո Աննա ջան, ապրես ես էլ այդ տարբերակով կփորձեմ որպես մաքրել։ Ես կարծեմ Արմինես ԱԱ։ Խնդրեմ Արմինես։ Մարիանա գրել, բարև Աննա ջան, ինչպես մի շատ լավ խորհուրդներ ես տալիս։ Քո ասած ձևով մազերս ներկեցից վիդեղնուցով շատ գոհեմ, շատ մեծ տարբերություն եմ նկատում, մազերս փափկել եւ փայլում էր, փայլերը ստացել հրաշալի միջոց։ Էլ կարիք չկա թանկ մազի դիմակների։ Աննա ջան, ես քո խորհուրդները նրա համար եմ սիրում, որ դու միշտ էժան, որակով, տնական եւ օգտակար խորհուրդներ ես տալիս։ Անչափ շնորհակալ եմ Մարիաս եւ ես էլ ձեզ եմ շնորհակալ ձեր օգտակար խորհուրդների համար։ Ես էլ ձեզ եմ հետևում ձեր մեկնաբանություններին, ձեր խորհուրդներին եւ մենք սիրով այսպես շփվում ենք միասին։ Ես անչափ ուրախ եմ ես դրական կապի համար, հա։ Սատիկ Նիկոյանն ագրի, անս միշտ հաճելի է քեզ նայել, ապրես բրավո, շնորհակալ եմ շատ, միշտ հաճելի է կարդալ ձեր մեկնաբանությունները, ես սենց ամեն անգամ կարդալուց մի սենց 1000 անգամ ծիծաղում եմ, իմ դեմքին նայում են, ասում են դու հետ ես խոսում, ում հետ ես գրվում, ինչ ես կարդում, ասում եմ մեկնաբանություններն եմ կարդում, ասում եմ մարդը, սպասիբա Քրիստինե ջան։ Շարունակում ենք, Արև Բաբաջանյանն ագրի, Աննա ջան, շնորհակալ եմ ձեր մարտի
շնորհավորում եմ ձեզ, մեծ ընտանիքի բոլոր կանանց մարդյութը, առողջություն բոլորի, շնորհակալ եմ շատ, ես էլ ձեզ եմ շնորհավորում, ձեր ընտանիքի, քույրիկի, մայրիկի, մարդյութը նույնպես։ Աննա Եգինյանն է գրել, Անյուտան էլի այդ դոմեստոսը կտա, իրականում լավ բան է, այդ դոմեստոսը ես էլ եմ սիրում, երբեք չեմ փորձել այս տարբերակը, բայց կփորձեմ, քանի որ մոտ օրերս քեզնից մոտիվացիաց մենզ մաքրություն եմ սկսելու, ապրես Անյուտա ջան, ես երեխեք առանց դոմեստոսի, կարելի ասել կյանք չունեմ, ուղակի հրաշքներ ա գործում, հատկապես սպիտակ մայկաները, երբ որ ինչ-որ յուղ ա կաթում, հա, դոմեստոս երկու վայրկյան, կսում ես ինքը մի անգամից մաքրում ա, մենակ սպիտակ, հանկարծ գունավոր մայկաները չփորձեք, գունաթափում ա մի անգամից։ Սուսաննա Մելիքյանն ա գրել, անջան շատ անուշ բիրոգ է, ապրես արևս։ Հասմիկ Հակոբյան, անջան ես միշտ ժավելով եմ մաքրել, բայց կփորձեմ քո տարբերակով։ Փորձեք եւ մեկնաբանություն է բաժնում գրեք, գոհեք արդյունքից թե ոչ, ես ուղղակի ուրախ կլինեմ կարդալ ձեր մեկնաբանությունը, արդյոք ձեզ օգնել է թե ոչ։ Կարինե Պողոսյանն է գրել, աղջիկներ ջան, բորբոսը մաքրեք ժավելով եւ խոզանակով, շատ գոհ կմնաք։ Շնորհակալ եմ Կարինե ջան, ես եկ փորձեմ, իմ սենյակում տեղեր կա, հա, բորբոսի, մի խոսքով մոտ օրերս միասին մաքրություն կանենք։ Նունե Մուրադյանը ծաղիկներ ավարտել, իդեմ Նունեն Հայաստանա գնաց է արդեն եւ Հայաստանից ինձ համար տեսահոլովակներ անկարում ուղարկում, հատկապես Ստեփան Ավանի կողքով անցնելուց այդպես նկարը եւ ուղարկել էր, շատ շնորհակալ եմ։ Կայան Էսագրե, ես բնական ես բանանով բիսկվիտ շուշուտ եմ թխում, ընտիր է ստացվում, անուշուտ եք, ես էլ եմ սիրում բանանով, հատկապես պիրոգները, տորթերը, միջուկը, որ լինի բանան, հա։ Անահիտ Գասպարյանը սա գրել, տիկին Անահիտես, բարի երեկո ձեզ, բարի կես գիշերը անձան ջան, ապրես աղջիկս, ժիր մաքրասեր, համեստ ու ժպտերես բոլորը գերազեն նման հարսիկ ունենան, հա, բոլորը գերազեն նման հարսիկ ունենան, շնորհավոր բոլոր կանանց մարդիութը, անչափ շնորհակալ եմ տիկին Անահիտ ջան, զգացված եմ, ես ձեզ անչափ սիրում եմ, ես հենց այս ձեր մեկնաբանությունները կարդալով ես արդեն պատկերացնում եմ դուք ինչ ձև անձնավորություն եք, մի անգամից ես զգում եմ ձեր էներգիան, ձեր մտածելակերպը, ձեր նույնիսկ ձեր դեմքն եմ պատկերացնում, հա, մեկնաբանությունների շնորհիվ, իսկ սրտե շնորհակալ եմ ձեզ, պինկ պինկ կարծեմ, բելա բելանա բելանա կարծեմ, ես էլ ձեզ եմ պաչիկներ ուղարկում, Անահիտ Հարությունյանը պաչիկներ, շնորհակալ եմ շատ, Տաթև Գալոյան, մեզ մոտ դեռ շատ ձյուն կա, մեր մոտ արդեն գարուն ա, Տաթև ջան, Մարինեն ծաղիկներ ուղարկե, Սիմոնյան տիվին ծաղիկներ, Հասմիկս սրտիկներ, այսօր Հասմիկիս ծննդյան օրն է, արևը շնորհավոր ծնունդդ, միշտ լինես առողջ, գեղեցիկ եւ կանացի, Նունեսա պաչիկներ ուղարկել, ես էլ եմ փոխադարձ ուղարկում, անջան Խմորի, Կարինե Պողոսյանն ա գրել, անջան Խմորի կեսը լսրու հետո բանանը շարի ու մնացած խմորը, որ բանանը չկպնի կալկային, հիմնականը ուզում էի բանանը վերևի հատվածում այդպես սերևա, որպեսզի երեխեքը տեսնեն, ուրախանան ու տենց համով ուտեն, ու այդպես էլ եղավ, բայց կփորձեմ նաև ձեր տարբերակով, Ալամ Կրչյանը սրտիկներ, Մարգարիտա Բաղդասարյանը սրտիկներ, Սյուզի Ադամյան պաչիկներ, Սարինե Դավթյան, բարի երեկո անջան, ես քեզ շատ սիրեցի, սիրունս դու բազմաշնոր ես շատ, անչափ շնորհակալ եմ Սարինե ջան, ես էլ ձեզ եմ շատ սիրում, Քրիստինե Կազարյան, պաչիկներ, Նարինե Ավակյան, պաչիկներ, ծաղիկներ, սրտիկներ, Նարա Հովանիսյան, անջան, ժավելը շատ լավ ա մաքրում, բորբոսը, փորձեմ, Նարա ջան, շատ են ասում ժավելի մասին, դեռ չեմ փորձել, բայց ժավել կարդեմ ու կփորձեմ, կմաքրեմ, ձեզ էլ ցույց կտամ, Արևիկ Նագրե, Աննա Քուրիկը շնորհավոր մարտիուտ, Արևիկը շնորհավոր ձեր մարտիուտը նույնպես, նաև ձեր մայրիկի, որ Աննա Քուրիկ է գրում, երեխեք ես միանգամից ինձ զգում եմ 10-12 տարեկան, շնորհակալ եմ շատ ձեր ջերմ վերաբերմունքի համար, Մարասաբարի Լույս Քաղցրը շնորհավոր մարտիուտ, ապրեք աղջիկներս ձերս նույնպես, Սյուզի Սյուզի շնորհավոր մարտիուտ սիրելի կանայք, մի ժպտակ Քաղցրներ ջան, ապրեք, Արմինե Ղուկասյան, հա, Ղուկասյան, շնորհավորում եմ անջան, շնորհակալ եմ շատ, Օլյաս
Սաղաթելյան, անջանեսուր ես այում եւ մեկնաբան բլոգների համար ասում անջանեսուր ես։ Տունն է մարևս։ Մի քանի օր իմ հաշվին այսպես հանգիստ եմ վերցրել, բայց արդեն կփորձեմ գոնը 2 կամ 3 կամ օրու մեջ այդպես բլոգներով կիսվել ձեզ հետ։ Բարի երեկոան ջան, շատ հաճելի է ձեզ դիտել, շնորհավոր ձեր մարդյութը, միշտ այդպես գեղեցիկ մնաք, շնորհակալ եմ, կարծեմ Մանե Մ. Հակոբյան եւ իմ Մանե կամ Մարի կամ Մերի։ Երեխեք, վերջում ձեր անունները գրեք, խնդրում եմ ձեզ։ Դուք շատ եք, ես մենակ չեմ կարողանում այդ քանի տանունը հիշել, հա, եթե անունը չկա։ Խնդրում եմ վերջում ձեր անունը գրեք։ Անջան, առաջինն եմ հավեսով նայում եմ, ամեն ինչ գերազանց ես կատարում, Լիզա։ Բարև ձեզ, տիկին Լիզա ջան, շնորհակալ եմ շատ, շնորհավոր ձեր մարդիութը, միշտ լինեք առողջ, գեղեցիկ, կանացի, ժպտերես եւ իմ կողքից անպակաս։ Նարինե Գևորքյան, վարձով ապրելն էլ այդ ուրիշի տներն ենք պլպլասնում, անջան, էլ մի ասա արևս, էլ տուն չի մնացեմ ախրելով դու զգանք։ Ուր գնում ես, ուղակի փայլսնում ես, վերջում ասում են տունը կամ ծախում ենք, կամ ազատեք, կամ այնպես որ վարձով ապրելը դանդաղ մահա։ Անահիտ Բաղդասարյան, անջան, բարև ես, սուր ես, արդեն ինձ ռոզիս կեն տվել, տանն եմ երեխեք ջան, շուտով կգամ։ Լուսնե Բաբայան, փայլում է մաքրությունից անյուտս, հետը մաքրվեց այդ պարս միջոցով, հայեշտորեն մաքրվեց այդ պարս միջոցով, ապրեք շատ, անջան, երրորդ կինը, երեք կին, դու ես կիսուր մայրիկդ եւ երրորդը ով է, երրորդը ով է, դե քորս կինն է, եւ իր անունը նույնպես Աննա է։ Եվ մենք ապրում ենք արդեն շուտով 8 տարի, դեռ 7 տարի է։ Մեկ հարկի տակ աղջիկներս, երկու եղբոր ընտանիք ապրում է մեկ հարկի տակ։ Մի խոսքով, դե քորս կինն է Աննան է։ Աննա շատ հազվադեպ է երևում վլոգներում, բայց արդեն սկսել է կամանց երևալ։ Էդել այդպես աղջիկներս, միշտ ակտիվ եղեք, միգուցե հաջորդ վլոգում կարդամ ձեր անունը, կարդամ ձեր մեկնաբանությունը, հատկապես այն մարդկանց, ովքեր ի սրտե են, հա, գրում։ Ես ձեզ անչափ սիրում եմ, գնահատում եմ եւ շնորհակալ եմ, որ կաք ու գտնվում եք իմ ալիքում, իմ կողքում։ Իմ ալիքը նաեւ ձեր ալիքն է, մեր մեծ ընտանիքն է, որտեղ մենք ազատ ենք, երջանիկ ենք, ազատ ենք մեր մտքերով, իհարկե բարի, հա, եւ այսպես կիսվում ենք։ Ապրեք շատ, շատ ձեզ կանացի երջանկություն, աջողություն, առողջություն, կհանդիպենք արդեն հաջորդ վլոգում, միշտ նոր հանդիպում։